Բարև ձեզ։ Պացիենտի առողջական վիճակի եւ կատարված բժշկական գործողությունների մասին տվյալների մուտքագրման համար նախատեսված է անձնական եւ բժշկական տվյալներ բաժինը։ Համակարգում այց գրանցելու համար հարկավոր է սեղմել գրանցել այց կոճակը։ Այցի գրանցման մանրամասներին կարող եք ծանոթանալ համապատասխան ուսուցողական հոլովակում։ Լրացնենք պացիենտի տվյալները։ Այժմ լրացնենք այցի տվյալները։ Հաստատենք, ընտրենք դեպքը։ Հաստատենք, պահպանենք այցը։ Անձնական և բժշկական տվյալներ բաժնում հարկավոր է սեղմել բուժհաստատության ընթացիկ այցի տողի վրա։ Փաստաթուղթը լրացնելուց առաջ զննում բաժնից պետք է կատարել պացիենտի ընդունում։ Հարկավոր է սեղմել զննում դաշտի պլյուս կոճակը, որից հետո կբացվի հետևյալ գրառումը։ Պահպանելով այս փաստաթուղթը դուք հաստատում եք պացիենտի ժամանումը։ Սեղմենք հիշել կոճակը, որից հետո հարկավոր է նորից սեղմել զննում բաժնի պլյուս կոճակը։ Օբյեկտիվ զննում փաստաթուղթը նախատեսված է օբյեկտիվ զննման տվյալների անթրոպոմետրիկ և կենսաչափական ցուցանիշների մուտքագրման համար։ Կազմված է հետևյալ բաժիններից։ Հիվանդի դիրքը, ընտրվում է հայտնվող ցուցակից։ Մարմնակազմությունը, ընտրվում է հայտնվող ցուցակից։ Մաշկային ծածկույթները և լորձաթաղանթը։ Խոնավություն, ընտրվում է հայտնվող ցուցակից։ Գունավորում, ընտրվում է հայտնվող ցուցակից։ Ցանավորման առկայություն։ Տեղային փոփոխություններ, ընտրվում է հայտնվող ցուցակից։ Տրոֆիկ ախտահարումներ, ընտրվում է հայտնվող ցուցակից։ Սպիներ, առկայության դեպքում դրվում է թռչնանիշ։ Դաջվածքներ, առկայության դեպքում դրվում է թռչնանիշ։ Քսանթոմաներ, առկայության դեպքում դրվում է թռչնանիշ։ Տելիանգիեկտազիաներ, առկայության դեպքում դրվում է թռչնանիշ։ Մազաթափություն, ընտրվում է հայտնվող ցուցակից։ Այտուցների առկայություն, առկայության դեպքում դրվում է թռչնանիշ։ Տիպը, ընտրվում է հայտնվող ցուցակից։ Տեղակայում, ընտրվում է հայտնվող ցուցակից։ Տարածվածություն, ընտրվում է հայտնվող ցուցակից։ Առկա այլ դաշտերը նախատեսված են անհրաժեշտության դեպքում լրացուցիչ տվյալներ մուտքագրելու համար։ Անթրոպոմետրիկ չափումների գրանցման բաժին նախատեսված է պացիենտի տարբեր անթրոպոմետրիկ չափումների ցուցանիշների գրանցման համար, օրինակ՝ հասակ, քաշ, կոնքի և ազրերի ծավալ։ Հավելվածում առկա են նաև հատուկ 3 դաշտեր, որտեղ համաձայն սահմանված բանաձևերի ավտոմատ կերպով հաշվարկվում է մարմնի զանգվածի ինդեքսը, հասակը, քաշը, կոնքի ազրերի հարաբերակցությունը։ Հավելվածը կարող է օգտագործված լինել ինչպես անհատական, այնպես էլ այն փաստաթղթերի կազմում, որոնք ծառայում են պացիենտի հետազոտման արդյունքում տվյալների գրառման համար։ Որպեսզի ավելացնենք ցուցանիշ, հարկավոր է սեղմել պլյուս կոճակը։ Չափում դաշտում անհրաժեշտ է ընտրել ցուցանիշը, արժեք դաշտում մուտքագրել չափման արդյունքը։ Չափման միավորը համապատասխան դաշտում կընտրվի ավտոմատ կերպով։ Ամսաթիվ դաշտը նախատեսված է չափումն իրականացնելու օրվա և ժամի նշման համար։ Ընթացիկ տվյալները հաստատելու համար սեղմենք հաստատել կոճակը։ Հաստատված տվյալները արտացոլվում են տողի տեսքով հավելվածի ներքևի հատվածում։ Տողի վերջում գտնվում է խմբագրման կոճակը, որը հնարավորություն է տալիս խմբագրելու սխալ մուտքագրված ցուցանիշը։ Հաջորդ ցուցանիշի չափման արդյունքը մուտքագրելու համար պետք է սեղմել պլյուս կոճակը և բացված պատուհանում կրկնել նույն գործողությունները։ Մուտքագրված տվյալները հաստատելուց հետո դրանք նույնպես արտացոլվում են հավելվածի ներքևի հատվածում։ Ցուցանիշների տվյալներով տողերը դասավորված են հերթականությամբ նոր մուտքագրումներից դեպի ավելի վաղ։ Ցուցանիշների նշանակությամբ տողերի տակ հասակի, քաշի, կոնքի և ազրերի ծավալի ցուցանիշները մուտքագրելուց հետո արտացոլվում են նաև հասակ, քաշ, կոնք, ազրեր հարաբերակցությունը և մզ-ին։ Ֆիզիոլոգիական չափումների գրանցման բաժինը նախատեսված է պացիենտի կենսագործունեության ցուցանիշների գրանցման համար, օրինակ՝ մարմնի ջերմաստիճան, արյան ճնշում, սրտի կծկումների հաճախականություն և այլն։ Հավելվածը կարող է օգտագործված լինել ինչպես առանձին, այնպես էլ փաստաթղթերի կազմում, որոնք ծառայում են պացիենտի հետազոտման արդյունքում տվյալների գրանցման համար։ Տվյալներն ավելացնելու համար անհրաժեշտ է սեղմել պլյուս կոճակը։ Չափում դաշտում ընտրվում է ցուցանիշը,
Արժեք դաշտում ընտրվում է չափման արդյունքը։ Չափման միավորը համապատասխան դաշտում կհայտնվի ավտոմատ կերպով։ Ամսաթիվ դաշտը նախատեսված է չափումը իրականացնելու օրվա և ժամի նշման համար։ Վերջում անհրաժեշտ է սեղմել հաստատել կոճակը։ Մուտքագրված տվյալները պահպանելու հաջորդ ցուցանիշի արդյունքը մուտքագրելու համար։ Հաստատված տվյալները արտացոլվում են հավելվածի ներքևի մասում՝ տողի տեսքով։ Տողի վերջում գտնվում է խմբագրման կոճակը, որը տալիս է սխալ մուտքագրված տվյալների խմբագրման հնարավորություն։ Հաջորդ ցուցանիշների չափումների արդյունքները մուտքագրելու համար անհրաժեշտ է կրկին սեղմել պլյուս կոճակը և բացված պատուհանում կրկնել վերոնշյալ գործողությունները։ Մուտքագրված տվյալների հաստատումից հետո դրանք, ինչպես նախորդ ցուցանիշները, արտացոլվում են հավելվածի ներքևի հատվածում։ Ցուցանիշների տվյալներով տողերը դասավորված են հերթականությամբ նոր մուտքագրվածներից դեպի ավելի վաղ։ Տվյալները մուտքագրելուց հետո հարկավոր է սեղմել հիշել կոճակ։ Վերջին երկու բաժինները ներկայացված են նաև առանձին փաստաթղթերի տեսքով կրկնակի չափումների մուտքագրման համար՝ սիրտանոթային համակարգ, միզասեռական համակարգ, շնչարական համակարգ, ոսկրեր, մկաններ, հոդեր, լիմֆատիկ հանգույցներ, կրծքագեղձերի զննում, աղեստամոքսային համակարգ։ Այս փաստաթղթերը լրացվում են ըստ զննման ընթացքում ծագած անհրաժեշտության, դաշտերը լրացնելով կարգաբերման համաձայն հայտնվող ցուցակից կամ թռչնանիշ տեղադրելով։ Շնորհակալություն։